Մեղադրանքը բերում է դատապարտությանը, իսկ հանդիմանությունը բերում է ապաշխարության, Աստված ինքը միշտ հանդիմանում է, որտև ներումի հետ Աստված ոչ միայն քեզ ներեց, այդ ներումի հետ ամբողջ Աստծո արքայության օրհնությունները եկան քո կյանքի մեջ։ Այն օրը, որ դու Հիսուս Քրիստոսին կանչեցիր որպես փրկիչ եւ արարիչ, Հիսուսը դատարկ ձեռքով չեկավ քո մոտ։ Ինքը պարգև է բերել, բայց քո պատասխանատվությունն է, որպեսզի դու տեսնես այդ պարգևը, օգտագործես եւ Տիրոջը փառավորես։ Երբ որ դու սիրահարված ես Հիսուսով, դու երբեք չես հիասթափվի։ Եկեք չքնախ անունը կանչենք, մեկ անուն, որով կարող ենք փրկվել, Հիսուս։ Դու ամենն ես Այո Տեր, ամենն ես մեր համար։ Սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ, Հիսուս, սիրում եմ քեզ, Տեր դու կյանքն ես իմ, Այո Տեր, մեր կյանքն է, ճանապարհը եւ ուղին։ Միություն ես իմ, միայն քեզ, եկել ես, միայն քեզ, օգնել ես, Հիսուս, անունը քո ես, միշտ Միայն քեզ, միայն քեզ հավիտյան Հիսուս։ Ես կողմ եմ, փրկիչ, ես կողմ եմ, Հիսուս, անվանգած չեմ ես, միշտ կխոնարհվեմ։ Հայր, մենք կանգնած ենք քո առջև եւ խոնարհում ենք մեր սրտերը։ Այսօր, այստեղ Տեր իմ Աստված, մենք խոնարհում ենք մեր սրտերը քո առջև։ Իմ Տեր Հիսուս Քրիստոս եւ հռչակում ենք, որ դու ես միակ Աստվածը, որ դու ես միակ, որ փրկում ես մեզ, որ դու ես միակը, որին իմ Տեր սիրում ենք, որ հանձնում ենք մեր կյանքը քեզ։ Դու ես միակ Աստվածը, Տեր իմ Աստված, ու մենք գոհանում ենք եւ շնորհակալություն ենք հայտնում քո ողորմության համար, որ դու դրսևորեցիր քո ողորմությունը եւ կթությունը քո սերը եւ խաչը հանձն առար, Տեր իմ Աստված, եւ բարձրացար Գոլգոթայի սարը, Տեր իմ Աստված, եւ մեր մեղքերը բոլորը վերցրեցիր քեզ վրա, եւ Տեր իմ Աստված տվեցիր մեզ ազատություն եւ կյանք հավիտյան, որտեւ ով որ քեզ ունի, նա հավիտենական կյանք ունի, Տեր։ Շնորհակալ ենք քեզ եւ ամբողջ փառքը եւ գոհությունը եւ լիությունը, երկրպագությունը քեզ եւ միայն քեզ, մեր Տեր Հիսուս, շնորհակալ ենք։ Եկեք Տիրոջը փառաբանենք։ Արժանի է մեր Տերը, արժանի է մեր Տերը։ Եկեք ցնցանք եւ ուրախանանք Տիրոջ առջև։ Իսկապես ուրախացի, իսկապես ցնցա, Տերը փրկել է քեզ, Տերը փրկել է քեզ։ Հալելույա։ Հայրը փրկել է քեզ իր որդով, տվել է քեզ Սուրբ Հոգին։ Շնորհակալ ենք Հայր։ Հալելույա։ Եվ ամբողջ փառքը եւ գոհությունը քեզ ենք տալիս Հիսուս։ Ամեն։ Փառք մեր Տիրոջը։ Փառք մեր Տիրոջը, մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որին սիրում եւ երկրպագում ենք։ Փառք Տիրոջը, շատ շնորհակալություն։ Ինչպես միշտ հրազդանի փառաբանությունը, հալելույա եւ ամեն։ Հալելույա։ Ամենը վերջանում է, հալելույան է սկսվում ձեր մոտ, հալելույան վերջանում է, ամենն է գալի։ Փառք մեր Տիրոջը ամեն բանի համար, այսօրվա համար, Տիրոջ համար, որ Տերը այնպես սիրեց մեզ հարազատներս, որ իր միածին որդուն տվեց, որ ամեն հավատացող չկորչի,
հավիտենական կյանք ստանա, որտեվ եթե դու Հիսուս Քրիստոսին ունես, դու հավիտենական կյանք ունես։ Ինձ համար պատիվ է այսօր ձեզի ծառայելը, ինձ համար պատիվ է Տիրոջ տան մեջ լինելը, ամեն կիրակի լինել Տիրոջ տան մեջ, որտեվ ես հավատում եմ Հիսուսին, որտեվ ինձ համար ապաշխարությունը ճակատագրական է եղել հարազատներս, որտեվ եթե Տերը չկար 21 տարեկանում ինձ չհասներ, ես այսօր գերեզմանում կլինեի, որտեվ այդքան էլ ճիշտ կյանքով չէի ապրում, բայց Տերը իր մեծ ողորմությամբ եկավ իր հայրական սիրով կպավ իմ սրտին եւ իմ սիրտը հալվեց։ Ես իմ կյանքը տվեցի Հիսուսին։ Ու Տերը ինձ Սուրբ Հոգով մկրտեց։ Ու պայմանավորություն կար ընկերներիս հետ, որ մենք միասին պիտի գնանք գողություն անենք։ Այդքան ավտո գողանանք։ Բայց Տերը 2 օր առաջ ինձ Սուրբ Հոգով մկրտեց։ Ընկերներս եկան, 3 ընկերներս նստեցին մերս ուրախացած, սեղան գցեց, ասում է տեսեք տղես ոնց է փոխվել, չեմ ճանաչում իմ տղային, էս ինչա կատարում իր հետ։ Մենք իրար երես նայեցինք, ոչ մի բառ չգտանք իրար ասելու։ Իրան գնացին ու այդ օրը իրեքին էլ սպանեցին։ Ումից պետք է գողանային զենք ուներ։ 19-20 տարեկան այդ տղաները հիմի գերեզմանություն պարկած են, բայց Տիրոջ ողորմությամբ ես կենթանու եմ ու այսօր ես ձեզ եմ ծառայում։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Դամար ես չեմ մոռանա այդ մեծ ողորմությունը, որ Տերը արեց իմ կյանքում, որ ինքը ողորմեց ինձ, փրկեց եւ ինձ նոր ճակատագիր տվեց, նոր ապագա տվեց, հավիտենական կյանք տվեց։ Ու այդ հավիտենական կյանքը արդեն իմ սրտում է հարազատս։ Շնորհակալ եմ Տիրոջից ամեն անգամ, այդ համար ինձ համար պատիվ է այսօր ձեզ ծառայելը։ Երկու բառ չեն կարող իրար կպցնենք։ Տերը ասեց, ես ոչ միայն քեզի կփրկեմ, այլ քո ճակատագիրը կփոխեմ, իմ բառերը քո շուրթերում կդնեմ, ու դու կծառայես ինձ, որդյակս։ Փառք Տիրոջը, հարազատներս, ինձ համար ես այստեղ 88 թվականը ես այստեղ ապրել եմ, հարազատներս, ապրել եմ 75-րդ շենքում, սովորել եմ 12-րդ դպրոցում, նենց որ ես կարամ ասեմ տուն եմ եկել, հալելույա, շատ կարոտել է, 20 տարի ավել ես այստեղ չեմ եղել, 19 թվականին եկա ձեր մոտ ծառայեցի, երբեք չէի մտածի, 88 թվականին, որ ինձ ասեին դու կգաս ու այստեղ կծառայես, կասեի գժվել եք, բայց փառք Աստծուն, հավատարիմ հավատացեք Տիրոջը, հետևեցեք Տիրոջը, հարազատներս հուներեն լեզվում չկա հավատարմություն եւ հավատք բառ, իրանք մեկ բառով են, որտեվ եթե դու հավատում ես, դու հավատարիմ ես, չկա այդպիսի բան գոյություն չունի, որ դու հավատում ես, բայց դու հավատարիմ չես, հավատարիմ հետևիր Տիրոջը, երբեք մտիկ տուր քո հավատքի զորագլխին եւ կատարողին, ինքը քո հավատքի զորագլուխն է եւ կատարողը, առանց Հիսուս Քրիստոսի դու ոչինչ չես կարող անես, քո հավատքը չի կատարվի, քո գործը չի լինի, քո հավատքը զորություն չի ունենա, Հիսուսն է, որ տալիս է զորություն քո հավատքին, հարազատս, ինքը ճակատագրեր փոխող Աստված է, շնորհակալ եմ Հիսուս Քրիստոսից, հարազատներս, ես ծառայում եմ Նիժնի Նովգորոդի կյանքի խոսք հայկական եկեղեցում, այնտեղ եկեղեցի ենք բարձրացնում արդեն 2 տարի, փառք Աստծու, մենք տեսնում ենք մեծ սով մեր հայազգի մեջ։ Ես իսկապես եմ ասում, մենք մեծ սով ենք տեսնում մեր հայազգի մեջ։ Այդ կոչումը մենք կոչված ազգ ենք, Աստծուց կոչված։ Ու այդ սովը տեսնում ես, որ եկեղեցին ուզում ես գնա հարազատս, ուղղափառելնի, կաթողիկելնի, եսի մարմոնների մոտելնի, որտեղ ուզում ես գնա, հայ կգտնես, որտեղ Աստվածապաշտությունը մեր սրտներու մեջ է։ Ու Աստված մեզ կանչել է այդ քաղաքում, որպեսզի մեր ազգին փրկենք։ Ու եկեք կարճ աղոթենք, որպեսզի զարթնություն գա այս քաղաքի մեջ, որպեսզի Աստծո հոգին թող անձրևի պես թափվի այս քաղաքի վրա, փրկվեն։ Մեր ժողովուրդը պիտի փրկվի միջև վերջի մարտը։ Մենք Աստվածապաշտ ժողովուրդ ենք։ Մենք Աստծուն սիրող ժողովուրդ ենք։ Մենք մեր կյանքերը 15 թվականին տվեցինք Հիսուսի համար։ Նահատակվեցին մեր պապերը։ Զուր չէր ոչ մի բան։ Մենք հավատում ենք, որ այս քաղաքը կփրկվի։ Հավատում ես։ Ամեն, եկեք աղոթենք կարճ հարազատներս։ Հայր իմ Աստված Հիսուս Քրիստոսյանով, մենք միաբանվում ենք Տեր քո խոսքի համաձայն։ Մատթեոսի 7-րդ գլխի 7-րդ խոսքի համաձայն, որ ինչ որ երկու սևերեք միաբանվեն ու խնդրեն Տեր իմ Աստված,
կլինի իմ Տեր, խնդրում ենք, որպեսզի քո Սուրբ Հոգու անձրևները գան այս քաղաքի վրա, քո հոգին թափվի այս քաղաքի վրա, Տեր իմ Աստված, եւ փրկվեն ամեն իմ Տեր Աստված, բնակիչները այս քաղաքի, մեր հայ ազգը փրկի, Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսյանով, Տեր, խնդրում եւ աղաչում ենք ու մենք հավատում ենք, դրա համար էլ խոսում ենք, Տեր իմ Հիսուս Քրիստոս, եւ ամբողջ փառքը եւ գոհությունը քեզ եւ միայն քեզ, Հիսուս, ամեն։ Ես ունեմ 4 երեխա, մեծս 21 տարեկան է, դուստրս հետս է, այս անգամ 15 տարեկան է, հետո որդիս է 13 տարեկան, հետո աղջիկս է 3 տարեկան, ծոր 2 տղա, 2 աղջիկ ունենք, Նիչայա տունը, հալելույա, փառք։ Ես շատ օրնված եմ եւ կնոջով եւ իմ երեխաներով, հալելույա, ես ամեն բան անում եմ, որ ես իմ երեխաների համար ամենամոտիկ ընկերել եմ, ինչի գնա Սերոփին հարցնի, թող գա իմ մոտ, ես իրա մոտիկ ընկերել եմ, թող գա ինձնից հարցնի, թող ես իրա հետ ընկերել լինեմ, իրա հետ ընկերություն անեմ, փառք մեր ամենակարող Աստծունի, հարազատներս, մեծ տղաս անցած ձմեռը մոտիկացավ ինձ, ասում ապապ, ես ուզում եմ խոստովանվեմ քո առաջ, մոտիկացավ որպես քահանա, ու սկսեց կիսվել, ասում ասենց բաներ եմ արել, սկսեց կիսվել, խոստովանվել, լացել միասին, լացեցինք, ապաշխարեցինք, աղոթեցինք, ու ես տեսա այն պտուղները, որ ես սերմել եմ, որ ես ամենառաջինը լինեմ հնգեր իմ երեխու համար, ու ինքը մինչև այսօր էլ այդպես որպես քահանա է ընդունում, ես իր համար ոչ միայն հայր եմ, այլ հովիվ եմ, քահանա եմ, ու ինքը գիտի, երբ որ գա իմ հետ ինչ որ ման կիսվի, նույնիսկ իմ կինը իր մաման չի իմանա այդ մասին։ Ու մայրն էլ գիտի, թեկուզ մեկ-մեկ տանջում է, ասում ինչ ասեց, ասում հոպ։ Էդի մեր եւ Տիրոջ մեջ է։ Կգնաս երկին քեզի կպատմեմ ինչ ասեք հո տղեն։ Հալելույա, փառք Աստծուն, հարազատներս։ Դամար երեխաների հետ հնգերացեք, հարազատներս, մոտիկ հնգերներ եղեք ձեր երեխաների համար։ Ու դուք կտեսնեք այդ պտուղները կգա ձեր կյանքում։ Ու այսօրվա իմ խոսքը կոչվում է անտեղյակ չենք։ Ես չեմ ուզում անտեղյակ լինեմ, հարազատս, որտեվ Հիսուսը ինքը չի ուզում, որպեսզի մենք անտեղյակ լինենք։ Պողոս առաքյալը այսպես ասում նոր ուխտի մեջ, ասում է ես չեմ ուզում, որ դուք անտեղյակ լինեք։ Պետրոս առաքյալը այդ նույն բառերն է օգտագործում, ասում է եղբայրներ, ես չեմ ուզում, որ դուք անտեղյակ լինեք։ Մի անձնավորություն, որ ուզում է, որ դու անտեղյակ լինես, սատանան է։ Որտեղ երբ որ դու անտեղյակ ես, քեզ խաբելը հեշտ է։ Երբ որ դու անտեղյակ ես, քեզ կործանելը հեշտ է։ Ինչքան քիչ գիտես, այնքան լավ։ Այնքան քեզ թվում է դու շատ գիտես։ Երբ որ ճեմարանում սովորում ենք, մեր ռեկտորը մեր հետաքրքիր բաներ է ասում էր ուսանողները ամենագետն են։ Մնաք ուսուցիչն է, որ ամեն հարցում ասում է ինքը հարցեր ունի։ Մնացածը լրիվ ամենագետ են։ Ու ես ուզում եմ, որ 2 Կորինթացիս 2 գլուխը բացենք հարազատներս 11-րդ խոսքը։ Պողոս առաքյալը այսպես ասում, որ սատանան մեզ զրկանք չանի, որ նրա խորհուրդները անտեղյակ չենք։ Կոնկրետ Պողոս առաքյալը դիմում է Կորինթացիս եկեղեցին, ասում է. հարազատներս, ես ուզում եմ, որպեսզի դուք զրկանք չկրեք ձեր կյանքի մեջ, որտեվ թշնամին ամեն բան անում է, որ դու չգիտենաս, որ քեզ խաբելը հեշտ լինի, ու ինքը զրկի ինչ որ մի բան քո կյանքում։ Որտեվ եթե դու դա չգիտես, քեզ խաբելը հեշտ է։ Երբ որ դու չգիտես, որ դու Տիրոջ վերքերով բժշկված ես, քեզ խաբելը հեշտ է։ Ինչքան մարդիկ կան, որ խոսում ես իրանց հետ, ասում է, «Էդ իմ ճակատագիրն է, այս հիվանդությունը, իմ տատն է հիվանդեղ է, պապս է հիվանդեղ է, ես իմ ով է հիվանդեղ է, հիմել իմ հերթն է»։ Ու այդպիսի մարդուն ինքը չգիտի եւ ինքը զրկանքի մեջ է։ Բայց Աստված ուզում է, որպեսզի դու անտեղյակ չլինես, գիտենաս, որ Տիրոջ վերքերով դու բժշկվեցար, որ դա քեզ է պատկանում, որ Աստված չի ուզում, որ դու պարտքերի մեջ լինես ու սուզվես այդ պարտքերի մեջ, որտեվ Տերը ազատել է քեզ ամեն մի պարտքից, որ դու չասես, դե իմ պարպերս են աղքատեղ է, ես իմ ով աղքատել է, դա երևի իմ ճակատագիրն է, դնեմ ուսես ու քաշեմ, ոչ, դա սատանայի սուտ է։ Մենք ոչ միտեղ Աստվածաշնչում չենք տեսնի, որ ասի պարտքերը վերց ու քաշի մինչև կյանքիդ վերջը։ Հիսուսը աղքատացավ մեզ համար,
որ մենք հարստանանք իր աղքատությունով, բարի գործերի համար։ Այստեղ գլխավորը ինչի համար, իմ դիրքերը լցնելու համար, թե բարի լինեմ գործերի համար, բարի գործերի համար հարուստ լինեմ։ Ես կարող եմ այսօր վկայել ձեզ հարազատներս ու եկեղեցում բոլորը գիտեն, որ ես այսօր ավելի շատ ծախսում եմ, քան ես այդ գումարը աշխատում եմ։ Հիսուսը կարողացավ 2 ձկով 5 հացով 5000 հոգի կերակրի։ Ու մարդիկ կան մոտիկանում են ինձ, ասում են Հովջան, մի հատ հարցնամ, էլի չնեղանաս, ասում եմ, ամիս 300,000 փող աշխատում ես, չէ։ Ոյ, ասում եմ, Աստված դենդ լսի։ 30,000 որ աշխատում եմ, ասում եմ, ես ուրախանում եմ։ Ասում եմ, չէ, Հովջան, իսկապես, ասում եմ, հա։ Ասում եմ, ես նայելով քո կյանքին, ինձ թվում է, որ դու 300,000-ից պակաս չես ստանա, որ այդպես ապրում ես։ Ասում եմ, Աստծո օրհնությունը հարազատներս։ Ես մեր մոտ հայերը, որ գիշեր ու ցերեկ աշխատում եմ, ասում եմ, հարազատներս գործի մեջ ամենագլխավորը Տիրոջ օրհնությունն է։ Եթե Աստված չօրհնի, զուրա շինարարը շինում։ Զուրա զինվորը կանգնած, եթե Աստված այդ քաղաքը չպահի։ Գիշեր ու զոր աշխատում են, օրհնություն չկա, դուք չեք պատկերացնում ինչքան մարդիկ են մոտիկանում ասում են, մենք շատ գումարներ, միլիոններ ենք աշխատում։ Բայց ասում են չենք հասկանում ինչ է կատարում, կարծես ջուրը լցնում ես մաղի մեջ ու ինքը անցնում է։ Եվ փառք Աստծուն, որ Աստված մեզ կանչել է հարազատներս, որ մենք բերենք այդ բարի լուրը, որ իրանք էլ անտեղյակ չլինեն։ Աստված մեզ բացեց, Աստված մեզ ցույց տվեց, բայց կան հարցեր, որում մենք անտեղյակ ենք։ Ես 5 բաներ եմ վերցրել հարազատս, որ այսօր ուզում եմ կիսվեմ, որ թշնամու գործիքները, որպեսզի մենք անտեղյակ չլինենք, որպեսզի թշնամին չկարողանա զրկանք բերի մեր կյանքի մեջ։ Ամեն մեկ առանձին մի քարոզ է։ Գուցե ձեր հովիվը Աստված իրան օրհնի, ինքը այդ մասին առանձին քարոզի։ Որտեվ ես նկատեցի հարազատներս, եւ մարդկանց, մենք հովներս մարդկանց հետ շատ ենք շփվում։ Նկատեցինք, որ այսօր ես նկատեցի, որ այդ 5 բաները թշնամին շատ ուժեղ է վերջի ժամանակները օգտագործում է, որպեսզի զրկանք բերի մարդկանց կյանքում։ Որպեսզի մարդիկ պարտության մեջ լինեն, բայց մենք հաղթող ենք Հիսուսի մեջ։ Մենք բոլորս, որ դուք այստեղ նստված եք, որին հավատում եք Հիսուս Քրիստոսին, դուք պարգևատրված մարդիկ եք։ Աստված, մենք հայերս մի քիչ աստվածային բնագիծ ունենք։ Մենք դատարկ ոչ մեկի տուն չենք եթում։ Մի բան խփենք կողներս, եթանք հյուր։ Աստված մեր Տեր Հիսուսն էլ այդպես է։ Ասում է, իջավ դժոխք, վերելավ եւ բոլորին պարգևներ բաժանեց։ Այն օրը, որ դու Հիսուս Քրիստոսին կանչեցիր որպես փրկիչ եւ արարիչ, Հիսուսը դատարկ ձեռքով չեկավ քո մոտ։ Ինքը պարգև է բրե, բայց քո պատասխանատվությունն է, որպեսզի դու տեսնես այդ պարգևը, օգտագործես եւ Տիրոջը փառավորես, որպեսզի դու չգնաս ու չթաղես քո պարգևը հողի մեջ։ Ինչու էր այդ ծառան ծույլ, որտեվ ինքը գիտեր ինչ պարգև ունի, մտածված գնացել էր եւ թաղել էր, այլ ոչ թե օգտագործել էր։ Եվ առաջինը ինչի մասին ուզում եմ խոսեմ, դա ես տեսա, որ ամենագլխավոր գործիքներից մեկն է մեղադրանքը։ Մի հատ քուր կա, 15 տարվա հավատացյալ է, ասում եմ, խոսացինք, կիսվեց, ասում եմ, գիտես հովիվս, մեղադրանք եմ զգում իմ մեջ, իմ արած աբորտները, որ արել եմ ընդեղ, ու ասում եմ, չեմ կարում ինձ ներեմ։ Ու ես հասկացա, որ թշնամին իրան բռնել է մեղադրանքով ու մեղադրում է, որովհետև մենք Աստվածաշնչում ոչ մի տեղ չենք տեսնում, որտեղ Աստված մեզ մեղադրում է։ Աստված մեզ հանդիմանում է։ Հանդիմանության եւ մեղադրության մեջ շատ մեծ տարբերություն կա։ Մեղադրանքը բերում է դատապարտությանը, իսկ հանդիմանությունը բերում է ապաշխարության։ Աստված ինքը միշտ հանդիմանում է, որպեսզի մենք ավելի ապաշխարենք եւ ավելի մոտիկանանք իրան, որպեսզի ավելի սուրբ լինենք, ավելի մոտիկ հարաբերություններ ունենանք Աստծո հետ։ Իսկ թշնամին գալիս է ու մեղադրում է։ Ու երբ որ մարդը ընդունում է այդ մեղադրանքը, դա մեծ դռներ են մերժվածության հոգու համար։ Հռոմեացիների 8-րդ գլուխը եկեք բացենք։ Տեսնենք Պողոս առաքյալը ինչ ասում։
8-րդ գլուխ 32-րդ խոսքը եւ 33-րդ խոսքը։ Եկեք 31-ից կարդանք, ասում է, ապա ինչ ասենք այս բաների համար, եթե Աստված մեր կողմն է, ով է մեզ հակառակ, որ իր որդին էլ չխնայեց, այլ մեր ամենի համար մատնեց, էլ ինչպես նրա հետ ամեն բան չի շնորհի մեզ, ով է որ Աստծո ընտրյալների դեմ մեղադիր լինի, Աստված է որ արդարացնում է, Հիսուսը քեզ արդարացրել է, որտեվ դու ընդունելով մեղադրանքը դու փակում ես Տիրոջ օրհնության դռները քո կյանքի մեջ։ Որտեվ ներումի հետ Աստված ոչ միայն քեզ ներեց, այդ ներումի հետ ամբողջ Աստծո արքայության օրհնությունները եկան քո կյանքի մեջ։ Երբ որ անառակ որդին վերադարձավ եւ հայրը ընդունեց բոլոր իշխանությունը, ամեն օրհնությունները վերադարձան իր կյանքի մեջ։ Որտեվ մեղադրանքի շնորհիվ դու դուռ ես բացում, փակում ես դուռը Աստծո օրհնությունների համար եւ բացում ես դուռ մերժվածության համար։ Ու մարդը կարող է երկար տարիներ եկեղեցում լինի, բայց ինքը մերժվածության հոգու մեջ է։ Ինքը իրան չի կարող ների։ Դու այդ դրանով ասում ես, Հիսուս քո թափած արյունը քիչ է ինձ ներելու համար։ Ու փառք Աստծո, այդ քույրը ապաշխարեց եւ օրհնություն եկավ, բժշկություն եկավ իր կյանքի մեջ։ Շատ ժամանակ մենք մտածում ենք, գիտեք, փորձում ենք պտուղները պոկենք, տեսնում ենք վատ պտուղներ, ուզում ենք մեր կյանքից պտուղները պոկենք, բայց խնդրեմը արմատի մեջ է։ Այն մերժվածությունն է, որ իր մեջ է, որ ինքը սատանան կարողացել է այդ զենքը ինքը շատ ուժեղ օգտագործում է սերմի այդ մարդու կյանքի մեջ։ Մի հատ քուր մոտիկացավ ինձ, ասում է, Հովիվ ջան, չես աղոթի, արյանս խնդիրներ ունեմ, ինչ որ սունկեր կան արյան մեջ։ Ու երբ որ սկսեցինք աղոթել, Սուրբ Հոգին ցույց տվեց, ասեց, ինքը մորը չի կարող ների, մեղադրում է մորը իր ճակատագրի համար։ Ու երբ որ ես իրան ասեցի, երևի տեսել եք են, որ կլոունները լացում են սենց արցունքա, այդպես արցունքները իր աչքերից թռան։ Սուրբ Հոգին ես կպավ սրտին։ Ու ինքը ապաշխարեց, չհասցրի աղոթեմ էլ, բժշկություն եկավ իր կյանքի մեջ։ Ասում եմ, զգացի ինչ որ բան գնաց իմ կյանքից։ Գնացել էր, ստուգվել էր ու արյունը բոլորովին մաքուր էր։ Որովհետև արմատ կա։ Արմատը պիտի պոկվի։ Մերժվածությունը հեռանա մեր կյանքից, հարազատ մարդիկ կարող են ծիծաղալ, ուրախ լինեն, բայց իրանց սրտում լաց լինեն։ Մերժվածության հոգին ինքը շատ դիմակ հոգի է։ Ինքը կարող է ոնց որ մեր Ֆրունզիկ Մկրտչյանը ամբողջ աշխարհին ծիծաղացնում էր, բայց ամբողջ կյանքի մեջ տարապում ու տանջում էր իր հոգու մեջ, իր դժբախտության մեջ։ Դա ամենաուժեղ գործիքներից մեկն է հարազատս, որ թշնամին օգտագործում է, որպեսզի դատապարտություն բերի, որտեղ դու սկսում ես քեզի դատապարտել։ Մարդիկ կան, որ իրանց չեն կարող ներեն։ Իրանց ճակատագիր, էս իմ ճակատագիր, էս ինչա, էսի պիտի իմ մարդելներ, իրանք չեն կարող ներեն։ Սկսում են դատապարտել։ Էս իմ ճակատագիրն էր, էս ինչ էր։ Ու սկսում են հարազատներս։ Դա համար այսօր բարի խոսքը ավետարանը նրանում է հարազատս, որ դու այսօր կարող ես ազատ լինես մերժվածության, ների եւ բաց թող։ Բաց թող, Տերը ներել է քեզ առաջինը ների քո ամուսնուն, ների քո ճակատագրին։ Ների եւ բաց թող այդ մերժվածությունը գնա, թող այդ մեղադրանքը, որ քեզ այսօր էլ մեղադրում է, թող հեռանա քո կյանքից եւ Տիրոջ ներումը գա քո կյանքի մեջ։ Որտեւ Տիրոջ ներման հետ, ինչպես ասած, Տիրոջ ներման հետ Տիրոջ ամբողջ երկնքի օրհնությունները գալիս են քո կյանքի մեջ հարազատներս։ Երկրորդը, որ թշնամին օգտագործում է, որպեսզի մեր, ինչպես Պողոսն է ասում, որպեսզի մեր հավատքի նավակը սուզվի, բայց Աստծո կամքն է, որ դու ինչպես սկսեցիր, այնպես էլ վերջանա, որտև մեր Տերը ալֆան եւ օմեգան է, սկիզբն ու վերջն է նա,
Հիսուսով սկսել եք, Հիսուսով վերջացրեք։ 96 թվականին ապաշխարել եմ ու մինչև այսօրս դուք չեք պատկերացնի ինչքան մարդիկ կան, որ իմ հետ ապաշխարել են ու այդ ժամանակի ընթացքում ապաշխարել են, բայց այսօր իրանք չկան։ Ինչպես սկսել ես, այդպես էլ վերջացրու։ Դրա համար էլ հայտնության գիրքը հարազատներս ասում է, որ ով որ միջև վերջ, ով որ միջև վերջ, այնի կա ժառանգի, ով որ միջև վերջ գնացեք Տիրոջ հետևից։ Երկրորդ զենքը, որ թշնամին օգտագործում է, գայթակղությունն է։ Հիսուսը Ղուկասի 17-րդ գլխի առաջի խոսքում ասում է. գայթակղությունները կգան։ Ասում է, բայց վայ նրան, ումով գալիս է այդ գայթակղությունը։ Ու մենք տեսնում ենք այսօր, որ օրեցօր, նույնիսկ ոչ թե տարի, օրեցօր գայթակղությունը շատանում ու շատանում է այս աշխարհի վրա։ Զարմանալի է, հեռուստատեսությունը միացնում ես, կանալիզացիայի տրուբա են գովազդանում։ Տկլոր աղջիկ է, մտածում ես, պրիչոմ էսի, որտև ամեն ինչ դրված է, որ քեզի գայթակղի, որտև գայթակղությունով հղիանալով դու ծնում ես մեղք, իսկ մեղքը հղիանալով բերում է մահի։ Արմատը մահն է, թշնամին գայթակղության գործիքը օգտագործելով բերում է նրան, որպեսզի քեզ սպանի, որտև ինքը ոչ մի բան չի կարող, ինքը եկել է գողանա, սպանի եւ թալանի։ Այդ մի ծրագիր ունի, ուրիշ ծրագիր չկա։ Դրա համար Հակոբոս առաքյալը զգուշացնում է դրա մասին։ Եկեք կարդանք Հակոբոս առաջի գլուխը 12-րդ խոսքից։ Երանի է այն մարդը, որ համբերում է փորձության, վասնզի եթե փորձելով ընտիր գտնվեք, կյանքի պսակը կառնեք։ Այն որ Տերը խոստացավ իր սիրողներին, ոչ ով որ փորձության մեջ է, չասի, թե Աստվածանից եմ փորձվում, որտև Աստված չար բաներով չի փորձվում, ինքն էլ ոչ մեկին չի փորձում, բայց ամեն մեկը փորձվում է իր բուր, իր ցանկություններով հրապուրված եւ խաբված։ Եվ այսուհետև, որ ցանկությունը հղիացած է, ծնում է մեղք, եւ մեղքը, երբ որ կատարվում է, մահ կծնի։ Մենք ինքներս թշնամին գայթակղությունը օգտագործում ենք, որպեսզի մենք ցանկություններով հրապուրված խաբվենք։ Ինչի գնաս աշխատես։ Տես փողը ոնց է հետևի ջեբից տնկված, վերցրա։ Միանգամից, շուտ, ինչի գնաս մի օր աշխատես, այդ 5000 դրամ ստանաս։ Տես ջեբից տնկված է, վերցրա։ Ինչի դու պիտի տանես այս պետությունը քեզ ոնց է գողանում, վերցրա շոչիկը ֆռացրա, կամ մի բան կողի թո չֆռա։ Ու շատ ժամանակ մարդիկ մտածում են, որ դա մեղ չի։ Ինչ նշանակություն դու մարդից ես գողանում, թե պետությունից ես գողանում։ Մենք մարդիկս, մենք ինքներս ենք վերցրել ենք մեղքերը եւ դասավորել ենք, դասերի ենք դրել։ Աստծո համար չկա այդ դասերը։ Աստծո համար մեղքը մեղք է, եթե մեղքը գործվել է, վերջ, մահ։ Ինչ անենք, որ բամբասում եմ։ Նույնիսկ այսօր աշխարհում գնում ես գործես ընդունում, չեն ասում մեղք, այլ ասում են ինչ որ թուլություններ կա, ծխում ես, խմում ես։ Բայց դա ոչ թուլություն է, ոչ բան, դա մեղք է։ Դա մեղք է։ Նամար թշնամին օգտագործում է այդ գայթակղությունները։ Եթե դու այսօր գայթակղություն ես վերապրում, ես գիտեմ, որ այստեղ մարդ կա, որ ինքը գայթակղվում է, սատանան շատ ուժեղ քեզի գայթակղում է, կանգնիր ամուր եւ բռնիր Տիրոջը, որովհետեւ դու, երբ որ ընդունես այդ գայթակղությունը, հրապուրված եւ խաբված, թշնամին քեզ կխաբի, դու կորուստ կունենաս, հղիանալով կծնես մեղք։ Ապաշխարիր եւ բաց թող դա։ Դա թշնամու գործիքն է, որ ուզում է, որպեսզի դու կործանվես, դու մահանաս։ Հովհաննեսի 16-րդ գլխի 17-րդ խոսքում ասում է. հեռու քաշվիր գայթակղություններից, հեռու քաշվիր, հեռու գնա։
Երրորդը, որ այս վերջի ժամանակները շատ եմ նկատել հարազատներս, ուշադրություն շեղելն է։ Ամեն ինչ անում է, որպեսզի քո ուշադրությունը լինի ամեն ինչի վրա, բացի Հիսուսից։ Ամեն ինչի վրա, գործի վրա, երեխեքի վրա, քանի գնում է ժամանակ չունենք, նկատում եք։ Ամեն ինչին ժամանակ ունենք, Աստվածաշունչ կարդալու ժամանակ չկա։ Աղոթելու ժամանակ չունենք։ Կարանք ժամերով ինչով ասես զբաղվենք, բայց ժամանակ չունենանք, մեր ուշադրությունը շեղված լինի, ժամանակ չունենանք 5 րոպե աղոթք անենք։ Ասում ես արի աղոթենք, 5 րոպեից ավել չի կարող աղոթի։ Ամենահետաքրքիրն է, որ մտնում ես ծածուկ սենյակը, դուռը փակում ես, ուզում ես Աստծո հետ ժամանակ անցկացնես, չգիտես ինչի լրիվ քեզի հիշում են։ Հեռախոսը սկսում է ունեցել մարդիկ են զանգում։ Արդեն սովորել եմ, նախորոք անջատեմ չտենամ ով զանգում։ Որտեվ թշնամին ամեն բան անում է, որ քո ուշադրությունը շեղի։ Որտեվ Տիրոջ խոսքը այսպես ասում, Եբրացիների 12-րդ գլուխը. մտիկ տվեք ձեր հավատքի զորագլխին եւ կատարողին։ Մեր հայացքը միշտ պիտի ուղված լինի Հիսուս Քրիստոսի վրա։ Եկեք բացենք Մատթեոսի 14-րդ գլուխը եւ 28-րդ խոսքը կարդանք։ Այստեղ այն պատմությունն է, երբ որ Հիսուսը նստեցրեց աշակերտների նավակի մեջ ու ասեց գնացեք, ես հետո կգամ։ Իրանք չմտածեցին հետո թե ինքը ոնց է գալու, բայց ասեց գնացեք, ես հետո կգամ։ Ու գիշերը հանկարծ նկատեցին, որ Հիսուսը գալիս է ծովի վրայով։ Քսանչորսերորդ խոսքը կարդամ ու այդ տեղը պահեք ձեր մտքի մեջ։ Բայց նավն արդեն ծովի մեջ տեղն էր եւ ալեկոծվում էր, որովհետեւ քամին ներհակ էր։ Ներհակ էր, պրացիվնի էր։ Այդքան էլ լավ քամի չէր, ալիքներ էր բարձրացնում։ Տեսեք, մենք տեսնում ենք, որ այդ ալիքները կար, այդ քամին կար։ Բայց 28-րդ խոսքում այսպես ասում, եւ Պետրոսը պատասխան տվավ նրան եւ ասեց. Տեր, եթե դու ես, որտեվ իրանք վախեցան, մտածին հրեշտակ են տեսնում, հոգի են տեսնում, եթե դու ես, հրամայիր ինձ, որ ջրերի վրայով քեզ մոտ գամ։ Նա էլ ասեց. եկ, եւ Պետրոսը նավիցը իջնելով ջրերի վրայով գնաց, որ գա Հիսուսի մոտ։ Դու այսօր Աստծոց խոսք ունես, Աստված քեզ խոսք ատվե, դու արդեն քո նավակից դուրս ես եկել ու շարժվում ես Հիսուսի մոտ ու գնում ես, որպեսզի Հիսուսի մոտ գնաս։ Բայց ասում տեսնելով, որ քամին սաստիկ է, վախեցավ եւ երբ որ սկսեց ընկղմել, աղաղակեց եւ ասեց. Տեր, փրկիր ինձ։ Ինքը երբ որ նավակից դուրս էր գալի, այդ քամին կար եւ այդ ալիքները կային, բայց քանի ինքը նայում էր Հիսուսին, մտիկ էր տալի իր հավատքի զորագլխին եւ կատարողին, ոչ վախ կար, ոչ մի բան չկար, ինքը գնում էր խիզախ Հիսուսի մոտ։ Բայց հենց հայացքը ուղղեց ու թշնամին դա գիտի, երբ հայացքը շեղեց Հիսուս Քրիստոսից ալիքներին նայեց, վախ եկավ իր կյանքի մեջ։ Քանի դու Հիսուս Քրիստոսի հետևից գնում էիր, ամեն ինչ նորմալ էր։ Այսօր գուցե վախ է եկել քո կյանքի մեջ, վերադարձիր, հայացքը ուղղիր դեպի Տեր Հիսուս Քրիստոսը։ Գուցե այսօր դու ասում ես, վաղվա օրը ոնց եմ ապրելու, Տեր ջան, փողը, էսի, հայացքը ուղղիր Հիսուսի վրա։ Ինքն է քո հավատքի զորագլուխը, քո հավատքը կզորանա, ինքն է քո հավատքը կատարողը։ Հիսուսը կոնկրետ իր շուրթերով ասեց. առանց ինձ ոչինչ չեք կարող անել։ Ու թշնամին գիտի ու ինքը ամեն ջանք թափում է, ամեն բան անում է, այնքան գործ ունենաս, այնքանից շատ։ Ժամանակ չունենաս եկեղեցի գաս, ժամանակ չունենաս աղոթքի գնաս, ժամանակ չունենաս տնային խմբա գնաս, աշխատես։ Ես մեր հայրին ասում եմ, ամբողջ աշխարհի փողերը չեք կարող աշխատեք։ Մի ժամանակ առ ժամանակ աշխատանք եմ վերցնում, աշխատում եմ, դուրս գալիս է։ Սիրում եմ աշխատել։ Ծառայության հետ մեկտեղ աշխատում եմ։ Կանչել եմ, որպեսզի ուրիշ մարդիկ գան դուր դնեն։ Ու այդ մարդը գիտի, ես կարող եմ այդ դուրը դնեմ ու լավ էլ դնում եմ։ Ասում Արամ, ինչի մեզի կանչիր։
Դու աներ փողը ստանայր։ Ասում եմ հարազատս լրիվ փողը չեմ կարող ես աշխատեմ։ Դու եկել ես, դու կանես, ինչ ժամանակի մեջ կազատես։ Համ դու կորնվես, համ ես կորնվեմ։ Ես ազատ եմ, ես կգնամ իմ ծառայությանը, դու քո գործը կանես։ Ես ժամանակի մեջ հաղթում եմ։ Համար հարազատս ձեր հայացքը ուղեք Տիրոջ վրա։ Ես ամեն բան արեք հարազատներս, որպիսի վերադառնաք, ձեր հայացքը վերադարձնեք դեպի Տեր Հիսուս Քրիստոսը։ Եթե շեղվել է ձեր հայացքը, վերադարձրեք հարազատներս։ Վերադարձրեք, եկեք եկեղեցի։ Ինչի չես աղոթում, ժամանակ չունեմ։ Առավոտ սիրիկուն հերոստատեսություն նայելը ժամանակ ունես։ Ուրիշների հետ անեկդոտ պատմելը, ուրախանալը ժամանակ ունես։ Հենց տնային խմբակի ժամանակն է գալի, դու ժամանակ չունես։ Եկեք այսօր հարազատներս, ինչ որ առաջինն է, թող առաջին տեղում լինի։ Ինչ որ երկրորդն է, թող երկրորդ տեղում լինի։ Եթե մենք այսօր կանգնած տեղ երգում ենք, ասում ենք Հիսուս դու ամենագլխավորն ես, Հիսուս դու իմ սերն ես, եկեք այդպես էլ անենք։ Որտեւ Աստված շատ ուշադիր է մեր ասած բառերին։ Ուղղակի մենք այնպիսի դարում ենք ապրում հարազատներս, մարդու խոսքը вообще գին չունի։ Միջև որ մի բան ես առնում, պիտի 3 հատ իրավաբան վերցնես, որ մի գործ անես, որ հանկարծ քեզի չխափեն։ Դե ասում եմ իմ խոսքն ասել եմ, էլի։ Աստծո մոտ այդպես չի։ Մենք Տիրոջ պատկերն ենք եւ կերպարանքն ենք հարազատներս ու Հիսուսը մեզի կանչել է այն դրա համար ասում է կանչե մեզ այն դրա համար է մեզի փրկե որ մենք կերպարանակից լինենք Հիսուս Քրիստոսին մենք հավատացյալներս դառնանք Հիսուսի կերպարանքով այդ դրա համար է Աստված քեզի փրկե այդ դրա համար ես դու եկեղեցի գալի այդ դրա համար ես դու Աստծո խոսքը կարդում այդ դրա համար ես տնային խմբակներ գնում որ դու Հիսուսի նման լինես Որ երբ որ գաս Տիրոջ առջև կանգնես, ասում եմ, դու խիզախորեն կանգնես Տիրոջ առջև, որտեվ այս կյանքում ապրել ես ինչպես որ ինքը։ Իսկ թշնամին դա չի ուզում, ու ամեն բան անում է, որ քո հայացքը շեղի հարազատներս, որտեվ հենց քո հայացքը շեղեց, դա քո անկումի սկիզբն է։ Կամանց Պետրոսի պես կսկսես ընկղմել։ Փառք Հիսուսին, որ Պետրոսը հիշեց մի անգամից Հիսուսին։ Ասես Տեր փրկի ինձի։ Հնգել եմ այսօր էլ դու կանգնու ասա Տեր փրկի ինձ։ Հանես ճայճից, հանես ալիքների մեջից։ Չորրորդը ինչա թշնամին օգտագործում հարազատներս դիպրեսիան է։ Դու կարող ես Facebook-ում միլիոնավոր հնգերներ ունենաս, բայց տունը միայնակության մեջ նստած լինես։ Գիտնականները շատերը ասում են, որ այսօր դիպրեսիայի թագավորության ժամանակաշրջանն է։ Մարդիկ մասսայական դիպրեսիայի մեջ են։ Ուզում եմ, որպեսզի բացենք Ծննդոց գիրքը եւ կարդանք 15-րդ գլուխը, կարդանք մեր հավատքի հայր Աբրահամի։ Ինչպես ասում է Կորինթացիս գիրքը հարազատներս 10-րդ գլխում, այս բոլորը ասում է օրինակներ են մեզ համար, որպեսզի մենք այդ դրա մեջ չլինենք։ 15-րդ գլխի առաջի խոսքից ասում է այս բաներից հետո տեսիլքում Եհովայի խոսքը Աբրահամին եղավ ասելով Աբրամին ներողություն Աբրամին ինքը Աբրահամ չի Աբրամին եղավ ասելով մի վախիր Աբրամ ես քեզ համար վահան եմ քո վարձքը խիստ շատ է ուղղակի քեզի մի վարքյան դիր Աբրամի տեղը Աստված քեզ տեսիլքով գալիս է ասում է ես մի վախեցի ես քո վահանն եմ ես քո վարձքն եմ քելնեիր կուրախանայիր կցնծայիր իսկ այստեղ Աբրահամին կարդում ես կարծես թե ինքը չի լսում ինչ Աստված ասեց կարծես ինձ եկավ այդ խոսքը անցավ ու գնաց ու ինքը իր խոսակցության մեջ է ինքը ասում է եւ Աբրամն ասեց ով Տեր Եհովա ինձ ինչ ես տալիս մունանթա գալի Տիրոջ վրա ինչ ես տալիս քանի որ առանց զավակ եմ մնացել եւ իմ տան տիրողն ահա Ղամասկացի Եղիազարն է Կարծես Աբրահամը չի լսում ինչա Տերը իր խոսում ու ինքը մունանթա գալի Տիրոջ վրա որովհետեւ դիպրեսիան այդպես է հարազատներս
Դիպրեսիան ինքը քեզ բերում է միշտ նրան, որպեսզի դու տեսնես ինչ դու չունես։ Իսկ Աստված քեզ միշտ բերում է նրան, որ տեսնես ինչ դու ունես։ Երբ որ Մովսեսը վերցրեց ժողովրդին դուրս եկան հասան ծովեզրին, ու հետևից թշնամիներն են առաջից ծով էր, տուպիկ։ Եվ ամբողջ ժողովուրդը սկսեցին բողոքել, ասում է, խոսքն ասում է, պտտվեց, Մովսեսը երեսը ծածկեց ու սկսեց լաց լինել ու Տիրոջը։ Ու նես տպավորությունը կարծես Աստված չի տեսնում։ Ասում է, ինչ ես լալիս։ Ասում է, ինչ կա քո ձեռքում։ Ասում է, գավազան։ Ասում է, դու ոնց մոռացար, դու մոռացար, որ այդ գավազանը օծ դառավ, որ այդ կախարդների գավազանը կուլ տվեց։ Դու մոռացար այն հրաշքները, որ դու այդ գավազանով արել ես։ Էս ոնց եղավ, որ դու այդ դիպրեսիայի մեջ ընկար մի անգամից։ Դու մոռացար բոլոր հրաշքները, այդ 9 հրաշքները, որ ես արել եմ, պատժեցի ամբողջ Եգիպտոսը։ Լրիվ առաջնեկները մեռան, ջուրը արյուն դարձավ։ Կարկուտն ու կրակը թափվեց։ Դու այդ բոլորը արդյոք մոռացար, ինչ կա քո ձեռքում այսօր։ Որտեվ թշնամին ուզում է դիպրեսիայի շնորհիվ բերի նրան, որ տեսնես ինչ դու չունես։ Իսկ Աստված ուզում է, որպեսզի դու տեսնես ինչ դու ունես։ Դավիթը 16 տարեկան տղան եկավ 5 քար վերցրեց։ Իրանից տրվում էր, որպեսզի ինքը ուղղակի այդ քարը շպրտի։ Ուղղություն եւ արագություն եւ այդ բոլորը Սուրբ Հոգին արեց։ Այստեղ էլ Աբրահամը կարծես չի լսում, որ Աստված ինչպես է ողջունում իրան։ Ասում է, ինչ ես տալու։ Այս 25 տարի սպասում եմ, ուր է իմ երեխեն։ Այս մարդը էսի կա դառնալու իմ ժառանգը։ Նաև ասեց Աբրամը, որովհետև ինձ սերունդ չտվիր։ Այնպիսի դիպրեսիայի մեջ է ինքը կոնկրետ այնմա ինչ չունի ինքը, դու ինձի չտվիր։ Մի հատ քուր կար, ինքը կիստա ուներ, Աստված ինձ կբժշկի, ասում են գնա բժշկի այ մարդ, Աստված ինձ կբժշկի, հա Աստված բժշկով էլ կբժշկի այ մարդ, աղոթել ենք, ամեն ինչ արել ենք, Աստված ամեն բան կանի։ Աստծուն տալիս եմ 10 օր, ասեց, Աստծուն տալիս եմ 10 օր, ասի դու ով ես, որ Աստծուն 10 օր ես տալի։ Դու ով ես։ 10 օր հետո չբժշկվեց, նեղացավ Աստծուց, Աստված ինչ չի տվել, ու 10 տարի կորավ եկեղեցուց։ Ուղիղ 10 տարի կորավ, կարծես թե չկար։ Փառք Աստծո, հետո 10 տարի հետո աշխատեցինք, վերադարձավ եկեղեցին։ Այստեղ էլ ինքը ասում է, ինձ որդի չտվիր, դու խոսք ես տվել, հուրա չկա։ Եվ 4-րդ խոսք ասում է, եւ ահա Եհովայի խոսքը եղավ դեպի նրան ասելով. նա չի ժառանգի քեզ, այլ նա որ քո միջիցը դուրս կգա, նա կլինի քո ժառանգը։ Եվ Աստված ասում է դուրս արի վրանիցը, դու շատ ես արդեն նստել քո վրանի մեջ։ Գիտեք, շատ դիպրեսիան բերում է նրան, ամեն մեկս մեր վրանը խփում ենք ու նստում ենք այնտեղ։ Ու թթվում ենք։ Աստված չի տվել, Աստված ինձ չի սիրում, Աստված չորն է ու գնաց։ Ամուսինս ինձ չի սիրում, երեխեքս։ Աստված ինչ ես արել իմ համար։ Եվ Աստված եկավ ասում է դուրս հանեց վրանից, դուրս արի։ Ու տեսեք դուրս ան ինչ ասում է։ Եվ դուրս հանեց նրան եւ ասեց դեպի երկինքը մտի կարա։ Առաջին ասեց երկինք մտի կարա։ Բարձրացրու աչքերդ ինձ վրա։ Մտիկ տուր քո հավատքի զորագլխին եւ կատարողին, երկինքն այր, մտիկ արա եւ ասխերը համարիր։ Եթե կարող ես նրանց համարել եւ ասես նրան, այդպես կլինի քո սերունդը։ Եվ նա, տեսեք, ասում է, եւ նա հավատաց։ Հիսուսը Հովհաննեսի ավետարանի մեջ ասում է, այս օրը Աբրահամը տեսավ եւ ուրախացավ։ Այդ օրը, երբ որ Աստված իրան վրանից հանեց, ինքը մեզ բոլորիս տեսավ Աբրահամը։ Բոլորիս իր սերունդին, այդ միլիոնավոր, միլիարդավոր մարդկանց, որոնք Հիսուս Քրիստոսին տեսավ։ Ու ասում է ինքը հավատաց։
Եվ Աստված այդ հավատքը արդարություն համարեց։ Ու միայն այդրանից հետո Աստվածը իր անունը փոխեց։ Աստված վերցրեց մի տառը իր անվան, տվեց իրան, ասեց դրանից հետո դու Աբրամը չես, դու Աբրահամն ես, որտեվ իմ մասնիկը քո մեջ է, ինձանով դու բոլոր հայրեր, բոլոր ազգերի հայրն ես, ոչ թե քեզանով, ինձանով ես դու բոլոր ազգերի հայրը։ Քո կինը Սարայը, Սարայ չի էլ, Սարայա իշխանուհի է դառնալու իմ համար, որտեվ ես եմ, որ կամ, ես եմ։ Աստված հանեց դիպրեսիայից, հարազատս, Տերս քեզ սիրում է, Տերը քեզի չի թողե։ Այսօր եթե դու դիպրեսիայի մեջ ես, Տերը քեզ չի մոռացե։ Տերը տեսնում է բոլոր արդյունքները, որ թափել ես, ամեն բան տեսնում է, եթե Տերը քեզ խոսք է տվե, այդ խոսքը կկատարի։ 25 տարի լինի, 80 տարի լինի, Տերը կկատարի, որովհետև Տիրոջ խոսքը, որ դուրս է եկե, անպտուղ չի վերադառնա երկինք։ Մարգարեն այդպես ասում, Սուրբ Գիրքը այդպես ասում։ Աստված ասեց երկինքն ու երկիրը կանցնի, բայց իմ խոսքերը չեն անցնի, եթե Տիրոջ բերանից դուրս է եկե, կկատարվի դա։ Մեզանից տրվում է հավատարմություն, հավատարիմ Աբրահամը։ Հակոբոս ասում է հավատարիմ Աբրահամը, որտև եթե ես հավատում եմ, ես հավատարիմ եմ, միջև վերջ, փառք ասում, որ մենք տեսնում ենք այդ օրինակ այստեղ, մեր հավատքի հայրը անցել է այդ բոլորի միջով, և այսօր Աստծո խոսքը օգնում է իր շնորհիվ, որպեսզի մենք դուրս գանք այդ դիպրեսիայից, և չթողնենք, որպեսզի թշնամին օգտագործի այդ դիպրեսիան, որպեսզի զրկանք կրենք մեր կյանքում, հարազատներս։ Տիրոջ ուրախությունը զորություն է ինձ համար։ Աբակումը հրաշալի խոսք ասում 3-րդ գլխում, թող թզենին թուզ չտա, թող ոչխարները լրիվ ոչնչանան, թող կովերը ոչնչանան, ոչինչ չլինի, կպարծենամ իմ Տիրոջով։ Գլխավորը իրան ունենամ, ինչպես գիտեք ասում է Գրիգոր Նարեկացին այսպիսի խոսքեր ունի, ինձ պետք չի օրհնություն, ինձ պետք է նա, որ տալիս է այդ օրհնությունը։ Ինձ պետք չի երկինքը, ինձ պետք է նա, որ երկինքն է ինձ տանելու։ Ինչի սա պետք դրախտ առանց Հիսուսի։ Ինչին է պետք այս օրհնությունները առանց Հիսուսի, որտև ով որ ունի Հիսուս Քրիստոսին, նա հավիտենական կյանք ունի, որտև ինքն է հավիտենական կյանքը, ինքն է ճշմարտությունը եւ ուղին։ Եվ 5-րդը հիասթափություն։ Թշնամին օգտագործելով այդ զենքը բերում է պարտություն մեր կյանքի մեջ։ Հիասթափել ես ամուսնուցդ, հիասթափել ես երեխաներից, հիասթափվել ես ճակատագրիցդ, հիասթափվել ես Աստծուց։ Աստված չես արել, ես քեզի չեմ հասկանում։ Եկեք բացենք Մատթեոսի 19-րդ գլուխը, 19-րդ գլխի 20-րդ խոսքը և կարդանք։ Այստեղ են պատմությունն ամ, որ կարճ լինի, երբ որ այն հարուստ պատանին եկավ Հիսուսի մոտ, ասում շատ հարուստ էր, ու ինքը եկավ ասեց, ինչ անեմ, որ Աստծո արքայությունը ժառանգեմ։ Հիսուսն ասեց, գիտես, էսի արա, ինի արա, մի խապիր, մի գոտ, ասում փոքրուց այդպես եմ արել։ Ու Հիսուսը, քանի որ ինքը սրտագետ էր, ինքը տեսավ, որ իր սիրտը բռնված է գումարով, ասեց գնա ծախի բեր, գնա ծախի բոլորը, արիմ հետևից։ Ու եկեք կարդանք 20-րդ խոսքը, ասում պատանի նրան ասեց, այդ ամեն իմ երեխայությունից պահեցի, էլ ինչ բանով եմ պակաս։ Հիսուսը նրան ասեց, եթե կամանում ես կատարյալ լինես, գնա, ունեցվածքը ծախիր և տուր աղքատներին և գանձ կունենաս երկնքումը և եկ և հետևիր ինձ։ Ես հավատում եմ հարազատներս, որ իրականում ինքը չէր հասցնի գնար ու ծախեր այդ բոլորը։ Հիսուսն ուզում էր, որ ազատեր։ Աստված չէր ուզում, որ Աբրահամը սպանի Իսահակին։ Ինքը ուզում էր տեսնել, որ իր սիրտը ազատ է և իր սրտում ոչ թե իր որդին այդ սպահված օրհնությունն է առաջ տեղում, այլ Աստված առաջ տեղում։
Բայց միջև էր չհասկանալով ասում է ինքը տխրեց եւ հեռացավ Հիսուսից։ Հիասթափություն եկավ։ Ինքը չէր սպասում այդ պատասխանը։ Մտածում էր, այս Հիսուս կաս, վայ, արի, օրո, ես ինչ օրնված մարդ է եկեղեցի։ Օ, հեսա տասանորդները որ բերի, բանը բերի, լրիվ օրնությունա գալի։ Բայց Հիսուսին պետք էր, որ այդ սիրտը ազատվի, որ այդ մարդը երկին գնա։ Ինչպես Հովհաննեսի 6-րդ գլխում ասում է, Հիսուսն ասեց, իմ մարմինը պիտի ուտեք, իմ մարմինը ուտեք, իմ արյունը խմեք։ Մի հատ չմոտիկացանք, գիտեք 12 այդ առաքյալների տարբերությունը նրանում էր, որ իրանք չէին հասկանում, բայց գալիս Հիսուս չենք հասկանում, էլի մի հատ բացատրի, ինչ էիր ուզում ասեիր։ Բայց մնացած ասում է, հիասթափվեցին եւ հեռացան Հիսուսից։ Որտեւ սատանան օգտագործելով հիասթափությունը քեզ ուզում է հեռացնի Հիսուսից։ Ես ուզեցի, Աստված ինձ չտվեց։ Ինչքան եք լսել։ Ես խնդրեցի, Աստված ինձ չտվեց։ Իմաստը իմ եկեղեցի գալու։ Ինչի դու այդ ուզածի համար ես գալի։ Մի անգամ Տերը խոսեց ինձ հետ ու ինձ դաս եղավ մինչև կյանքիս վերջը։ Ասեց Արամ, դու պատրաստ ես ինձ հավատալ եւ ինձ հետևել եւ բայց մի պայմանով, որ ես քո ամբողջ կյանքում ոչ մի քո աղոթքի պատասխան չեմ տա։ Ես մի բան եմ քեզի խոստանում, որ դու երկինքը կժառանգես։ Ու ես չգիտեի ինչ ասեմ սկզբում։ Ու ես նստեցի ու ասացի, Աստված ջան, ամենագլխավորը դու ես։ Գլխավորը վերջում քեզի ստանամ։ Հա այս տունը չեմ ստանա, հա այս պատասխանը չեմ ստանա, քեզի ստանամ, Տեր։ Հիասթափությունը բերում, այդ դրամար է ասում, որ դիպրեսիան, որ երբ որ դու նայում ես ինչ չունես, հիասթափությունն է բերում։ Շատ ժամանակ հովիվը մի բան է ասում, չես հասկանում, մոտիկացել ասա, հովիվ ինչ էր ուզում ասեիր։ Բաներ կա, որ առաքյալները նույնիսկ չէին էլ հարցնում Հիսուսին, ինչ էր ուզում ասեն։ Հա չենք հասկանում։ Բայց քո մոտա կյանքի խոսքը Տեր։ Չեմ հասկանում։ Այսօր պատկերացրեք մեկը մոտիկանա հովիվին ասի, հովիվ ջան, աղոթի ճանապարհին հանդիպելա։ Թքի հողի վրա վերջնի աշկերը կսե։ Ասի գնա կեթաստուն աշկերդ կլվաս կանցնի։ Կհիասթափենք։ Կասենք, էսով է, ես ինչ անում։ Եթե դու չես հասկանում, դա չի նշանակում, որ դա Աստծուց չի։ Մի թող, որպեսզի հիասթափությունը գա քո կյանքի մեջ, որտեվ հիասթափությունը Աստծուց է, հարազատներս։ Այս ներողություն սատանայից է, սատանան օգտագործում է հիասթափությունը, որպեսզի քեզ հեռացնի Աստծուց։ Ինձ չհասկացա։ Ես նեղն էի, ինձ ոչ մեկ չմոտիկացավ, ինձ ոչ մի բան չասեց։ Ինչի դու մարդուց էիր սպասում։ Անիծյալ այն մարդը, որ հույսը դնում է մարդու վրա։ Մենք առաջինը սպասում ենք Տիրոջից։ Իսկ Տերն ասեց երկինքն ու երկիրը անցնի, մինչև աշխարհի վերջը ես ձեզ հետ եմ։ Զգում ես դու, չես զգում, նշանակություն չունի։ Դա նշանակություն չունի, դու զգում ես, թե չես զգում, ինձ եմ։ Մենք զգացումներով չենք ապրում, մենք ապրում ենք հավատքով։ Մենք հավատում ենք, որ նույնիսկ գնա մահվան շուքի ձորով Տիրոջ ցուպն ու գավազանը մխիթարում են ինձ։ Ամենադժվարին պահին էլ Տերը ինձ մխիթարում է, Տերը իմ կողքին է։ Որտև այն փորձությունները, որ ես այսօր անցնում եմ, այդ ոչ մի բան չի նշանակում։ Ես գիտեմ, որ Տերը ինձ հետ է։ Միջև վերջ, միջև վերջի շունչս։ Մի թող, որպեսզի հիասթափությունը հեռացնի քեզ Հիսուսից։ Մտիկ տուր քո հավատքի զորագլխին եւ կատարողին։ Մտիկ տուր հարազատս։ Որովհետեւ երբ որ դու քո հայացքը կուղես դեպի Հիսուսը, երբ որ դու սիրահարված ես Հիսուսով, դու երբեք չես հիասթափվի։ Երբ որ դու ժամանակ ես անցկացնում Հիսուսի հետ, եթե դու ապրում ես Հիսուսի հետ, դու ճաշակել ես ու տեսել ես ինչ քաղցր է Տերը, դու երբեք չես հիասթափվի։ Դու կասես չեմ հասկանում, Տեր, գիտեք ինչպես Մարիամը, չեմ հասկանում, ո՞նց է լինելու,
Ես ամուսին չունեմ։ Ինչ ես ասում, հրեշտակ, ես չեմ հասկանում քեզ։ Բայց իր խոնարհության մեծություն ասեց, չեմ հասկանում, բայց ես քո աղախինն եմ, թող լինի քո խոսքի համաձայն։ Ես չեմ հիասթափվի, թեկուզ չեմ ստացել, Տեր, թեկուզ խնդրել եմ ու չեմ ստացել, թեկուզ տարիներ սպասել եմ, չեմ հիասթափվի քեզանից, Տեր իմ Աստված։ Ես գիտեմ այսօր մի աղջկա, որ մենք իրար հետ միասին աղոթում ենք, որպեսզի ամուսինը փոխի, բայց ամուսինը վերցրեց on-line միացրել էր ու on-line եկեղեցու բանով միացրել էր on-line ու կնոջը ծեծում էր, որպեսզի մենք եկեղեցին տեսնենք ոնց է ինքը պատժում։ Ու ինքը փախավ եկավ Հայաստան մեր մոտից։ Ու խոսացինք իր հետ, ասում եմ, ես հիասթափվել եմ Աստծուց։ Մենք աղոթում ենք Աստված, որպեսզի իմ ամուսինը ապաշխարի, որպեսզի իմ ամուսինը գա, ինչի սենց եղավ։ Ասի գլխավորը Հիսուսին ունես, հարազատս։ Գլխավորը Հիսուսին ունես։ Մի թող, որպեսզի հիասթափությունը մտնի քո սրտի մեջ։ Որտև դա կլինի քո կործանման սկիզբը։ Եկեք ոտքի կանգնենք, հարազատներս։ Այսօր կանգնած Տիրոջ ներկայության մեջ, Տիրոջ տան մեջ, հարազատներս։ Տերը ուզում է, որպեսզի դու ոչ մի զրկանք չունենաս, որպեսզի դու անտեղյակ չլինես թշնամու գործերի մեջ, որպեսզի դու ինչպես սկսեցիր, այնպես էլ հաղթական հասնես մինչև վերջ։ Ես գիտեմ, որ այստեղ կան մարդիկ, որ ձեզ կպավ է այդ խոսքը, ամեն մեկը գտակ ձեզ ինչի մեջ էր, որ թշնամին ձեզ բռնել էր, բայց մենք փառք Աստծուն, որ այսօր հնարավորություն ունենք, կանչենք Տիրոջ անունը եւ մեր հայացքները ուղենք դեպի Տեր Հիսուս Քրիստոսը։ Եվ ասենք Հիսուս, դու ես ամենագլխավորը։ Շնորհակալություն, որ քեզ ունեմ։ Եթե դուք առաջի անգամ եք եկե այստեղ, խնդրում եմ ձեռքդ բարձրացրու, առաջի անգամ ես եկե։ Կա ինչ-որ մեկ, որ առաջի անգամ եք եկե, դուք ձեր սիրտը դեռ չեք հանձնել Հիսուսին, կա? Չկա մեկ։ Հալելույա, փառք ես Տեր իմ Աստված։ Եկեք ձեռքերը մեր բարձրացնենք, ուղղակի մեր աչքերը փակենք եւ ուղենք մեր հայացքները դեպի Տեր Հիսուս Քրիստոսը։ Այսօր ճեղքման օր է, այսօր ազատագրման օր է, այսօր այն օրն է մեր փրկության օրն է։ Հիսուսն ասում է այսօր է փրկության օրը, վաղը չի, այսօր է, որտեղ Սուրբ Հոգին, այնտեղ ազատություն։ Հայր իմ Աստված, մենք կանգնած ենք քո առջև, Հիսուս մեր փրկիչ, Հիսուս մեր փրկիչ, մենք կանչում ենք քեզ ու մենք ասում եւ խոստովանում ենք եւ դավանում ենք, որ Հիսուս դու ես ամենը իմ, որ դու ես Տեր իմ Աստված եւ խնդրում եմ եւ աղոթում եմ քո ժողովրդի համար, որպեսզի դու ազատես ամեն մի մեղադրանքից, ամեն մի մերժվածությունից Տեր, քո ժողովրդին Սուրբ Հոգովդ կպիր եւ ազատիր Հիսուս Քրիստոսյանով, որպեսզի դու զորություն տաս, որ ամեն մի գայթակղություն քո ժողովուրդը հաղթահարելով, Տեր իմ Աստված հաղթական դուրս գա Հիսուս Քրիստոս եւ ովքեր որ շեղել են իրենց հայացքը Աստծուց, Տեր Աստված, եւ ուշադրությունը արդեն ուրիշ բաների վրա է, Տեր, որպեսզի դու վերադարձնես իրենց հայացքը դեպի քեզ իմ Տեր Աստված եւ հանես իմ Տեր Աստված դիպրեսիայից, Տեր իմ Աստված, որպեսզի դու ցույց տուր, խնդրում եմ Սուրբ Հոգի, որպեսզի դու ցույց տաս, ինչ ունենք, ինչպիսի ժառանգություն ունենք, Տեր իմ Աստված, դու մեզ երկինք ես տվել, դու մեզ երկինք ես ժառանգել, դու քո որդուն ես մեզ ժառանգ տվել, Տեր իմ Աստված, որ մենք քեզ ունենք, Հիսուս, եւ թող ամեն տեսակի հիասթափություն հեռանա Հիսուս Քրիստոսյանով եւ գա ուրախություն, խաղաղություն, արդարություն Սուրբ Հոգում։
Հալելույա Տեր, հալելույա Տեր, շնորհակալ եմ Սուրբ Հոգի, շնորհակալ եմ Հիսուս, շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ, Շեր, քո ուրախությունը թող այժմ գա Տեր, թող քո ուրախությունը գա Հիսուս, շնորհակալ եմ քո ներկայության համար, շնորհակալ եմ Սուրբ Հոգի, քո բժշկարար զորության համար, որ դու հենց այժմ սրտերս բժշկում Տեր, որ քո իմ Տեր Աստված, կոտրված սրտերս բժշկում, Հիսուս Քրիստոսի անունով Տեր, Սուրբ Հոգի կպիր, հենց այժմ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ բանկի հաշվեհամարին, նշելով ստացող, կյանքի խոսք եկեղեցի, նպատակ, նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ, առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։